խոսքում նշեց կինամատունին ևս, ընդգծեց, որ ընտանիքներ տարբեր խնդիրներ են ունենում, անհայտ կորածների դեպքում փաստորեն երկու տեսակի տուժածների են առնչվում անհայտ կորած անձը, նրա ընտանիքի անդամները։ Հետաքրքիր է մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը ինչ ահազանգեր է, ինչ դիմումներ է ստացել այս առնչությամբ, կապված ֆինանսական պարտավորությունների, աշխատանքի իրավունքների, աշխատանքային պայմանագրերի հետ եւ հետաքրքիր է նաեւ այդ ահազանգերի արդյունքը, ինչ է եղել, որոշակի զարգացումներ կան, լուծումներ խնդրեմ։ Շնորհակալություն, մինչ ձեր հարցին անդրադառնալը Տիկին Հովհաննիսյան, ես կուզեի պարոն Սաքունցի նոյեմբերի 9-ի կոչած հայտարարության մասով նաև երկու խոսք ասել։ Տեսեք, միջազգային իրավական պահանջ է, որ հակամարտող կողմերը պետք է հակամարտությունից հետո փոխանակվեն, նաև դուք նշեցիք Տիկին Հովհաննիսյան այս մասին, անհետ կորածների ճակատագրերի վերաբերյալ տեղեկություններով։ Սա նաև Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովն է հայտնել այս դիրքորոշումը, նույն 2006 թվականի բանաձևում Հայաստանին եւ Ադրբեջանին, նաև Վրաստանը կար կոչեր արել համագործակցել եւ փոխանակել տեղեկություններով անհետ կորածների վերաբերյալ։ Հայաստանը բազմիցս պատրաստակամություն է հայտնել համագործակցել Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ներգրավմամբ Ադրբեջանի հետ անհետ կորածների վերաբերյալ տեղեկությունների փոխանակման հարցում, սակայն մշտապես մի քանի անգամ Ադրբեջանը ուղղակի հրաժարվել է համագործակցելուց։ Ինչ վերաբերում է նոյեմբերի 9-ի հայտարարության այն դրույթին, որ անհետ կորածներ եզրույթ չկա, կամ կա դրույթ, որ գերիները պետք է փոխանակվեն, նույնիսկ տեսեք, նույնիսկ եթե որևէ դրույթ էլ չլիներ գերիների փոխանակման, անհետ կորածների վերաբերյալ տեղեկությունների փոխանակման հետ կապված, սա ուղղակի միջազգային իրավական պահանջ է։ Ադրբեջանը բազմիցս խախտել է, մենք ունենք թե նոյեմբերի 9-ի հայտարարությունից առաջ դրանից հետո ու ներկայում եւս արկա է գործող զինված հակամարտություն։ Ադրբեջանը պարտավոր է բոլոր մեր գերության մեջ գտնվող քաղաքացիներին անմիջապես վերադարձնել։ Մենք ուղղակի չպետք է թույլ տանք փաստերի աղավաղված ներկայացում ադրբեջանական իշխանությունների կողմից։ Նրանք պարբերաբար փորձում են գործընթացը քաղաքականացնել։ Սա անթույլատրելի է։ Մենք պետք է դիտարկենք միայն հարցը մարդու իրավունքների տեսանկյունից։ Իսկ այս հարցում Ադրբեջանը վստահաբար խախտում է բոլոր միջազգային նորմերը, բոլոր մարդասիրական նորմերը, խախտում եւ շարունակում է խախտել, դրանով տառապանք պատճառելով հայաստանյան, արցախյան մեր հասարակությանը, մեր քաղաքացիներին։ Ինչ վերաբերում է հաջորդ ուղիղ անդրադառնամ նաև ձեր հարցին, մենք մեր դիրքորոշումը հետևյալն է. իրավական կարգավորումների բացակայությունը, իրավական մեխանիզմների թերի լինելը որևէ կերպ երբեք չպետք է հանգեցնի մարդու իրավունքների խախտման։ Մենք պարբերաբար այցեր ենք իրականացնում սահմանամերձ համայնքներ։ Տեսեք, մենք խոսում ենք անհետ կորածների իրավունքների, նրանց ընտանիքների անդամների իրավունքների հետ կապված, սկսած աշխատանքային իրավունքներից, սկսած վարկային պարտավորություններից, նրանց ընտանիքներին հոգեբանական աջակցություն տրամադրելուց, բայց մենք արձանագրել ենք հետևյալը. այցերի ընթացքում սահմանամերձ համայնքներ, օրինակ Սյունիքի մարզում, տեղ համայնքում բնակիչները նշում են, որ իրենց խոշոր երջերավոր անասունները, իրենց տարածքները հայտնվել են ադրբեջանական վերահսկողության տակ, ադրբեջանցիները պարբերաբար գողանում են նաև իրենց անասունները եւ դրա համար իրենք շարունակում են վարկերը վճարել։ Մարդիկ դեպք կար, օրինակ 120 ոչխար անցել է ադրբեջանական, գողացել են ադրբեջանական զինծառայողները, մարդը հիմա շարունակում է վարկեր վճարել հենց այդ ամեն ինչի համար։ Դեպքերը բազմաթիվ են։ Ինչ վերաբերում է անհետ կորածների մասով եւ գերության մեջ գտնվող քաղաքացիների մասով, մենք պաշտպանության նախարարությունից ունենք պաշտոնական դիրքորոշում, նաեւ այդ դիրքորոշումը պաշտպանության նախարարությունը հրապարակային էր հայտնել, որ անհետ կորած զինծառայողների աշխատավարձը պահպանվում է։ Գերության մեջ գտնվող զինծառայողների նույն իրավակարգավորումների շրջանակում նույնությամբ։ Սա պաշտոնապես նաև հայտարարել է հրապարակային պաշտպանության նախարարությունը, չնայած դրան
մենք հետագայում ստացանք բողոքներ քաղաքացիներից, զինծառայողների ընտանիքներից, անհետ կորածների եւ գերության մեջ գտնվողների, նրանք հայտնում էին, որ պաշտպանության նախարարությունը թողել է կադրերի տրամադրության տակ իրենց հարազատներին, բայց վարձատրությունը չի տրամադրում։ Նմանատիպ գանգատներ ունենք, մենք պաշտոնական պարզաբանումներ ենք պահանջել պաշտպանության նախարարությունից, սա մարդու իրավունքների պաշտպանի հատուկ ուշադրության ներքո գտնվող հարց է, մեր համար սկզբունքային է, քանի որ մարդը ստացվում է զինծառայողը անհետ կորել է եւ նրա ընտանիքը հայտնվել է սոցիալական վատթար դրության մեջ։ Մենք վարկերի հետ կապված եւս ունենք այս խնդիրը, ինչպես նշեցին բանախոսները, իրավական մեխանիզմների բացակայության խնդիր կա, հստակ կարգավորումների բացակայություն, հստակ կարգավորված չի դաշտը։ Ճիշտ է, մենք, ինչպես պարոն Սարգսյանը նշեց, մեր դառը փորձից ելնելով պետք է այս ամեն ինչը հղկեինք, հստակեցնենք, բայց ներկայում այս մարտահրավերներին բախվում են մեր քաղաքացիները։ Հոգեբանական աջակցության մասով նաև, այս մասով ես ուզում եմ հետևյալը նշել, որ մարտական գործողությունների մասնակիցներին, վիրավորում ստացածներին, գտնվելու վայրը անհայտ եւ զոհվածների ընտանիքներին պետությունը մշտապես պետք է պահի հոգացության տակ, նրանց պետք է տրամադրի թիրախային հոգեբանական աջակցություն։ Ընտանիքը ներկայումս որևէ տեղեկություն չունի իր հարազատի վերաբերյալ, սակայն պետությունը հոգեբանական աջակցության մասով, գոնե հոգեբանական աջակցության մասով պետք է աշխատանքներ իրականացնի, որը այս հատվածում էլ եւս խնդիրներ մենք արձանագրում ենք։ Պարոն Եղայան, դուք նշեցիք, որ պաշտպանության նախարարությանը դիմել եք բարձրացված խնդիրներով, արձագանքը ինչպիսին է եղել։ Պաշտպանության նախարարությունը սկզբնական շրջանում մեզ պաշտոնապես հայտարարել է, որ անհետ կորածների հարազատները ստանալու են անհետ կորածների աշխատավարձը, զինծառայողների մասին է խոսքը, քանի որ նրանք թողնվում են կադրերի տրամադրության տակ, նույն կարգավորումը ունենք նաև գերության մեջ գտնվող անձանց մասով։ Նրանց վարձատրությունը պահպանվում է, բայց պրակտիկայում մենք ունենք այլ իրավիճակ։ Հենց պրակտիկայի մասին է խոսքը, ինչպիսին է արձագանքը, երբ դուք քաղաքացիների դիմումները բարձրաձայնել եք, հա։ Դերևս պաշտպանության նախարարությունը որևէ հստակ դիրքորոշում այդ մասով մեզ չի հայտնել, բայց մենք նաև վկայակոչել ենք իրենց նախորդ դիրքորոշումը, որ այս մասով պետք է պահպանվի։ Սպասում ենք իրենց պատասխանը։ Շատ լավ, եւս մեկ հարց դուք նշեցիք, որ ադրբեջանական կողմը մշտապես խուսափում է համագործակցությունից, շարունակելով խախտել մարդասիրական իրավունքը, ինչպես նաև միջազգային նորմերը։ Այս առնչությամբ հենց մասնավորապես անհայտ կորածների խնդրի հետ կապված մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը միջազգային ինչ կառույցների հետ է համագործակցում, օրինակ հետաքրքիր է վերջին որոշակի տեղեկություն դիմում եղել է եւ որ մարմիններին է եղել, ինչ արդյունքներ կան։ Շատ լավ։ Տեսեք, մենք մեր աշխատանքները բարբերաբար համակարգում ենք ինչպես ներպետական, այնպես էլ միջազգային կառույցների հետ համագործակցությամբ, բոլոր փաստերը հավաքագրվում են, կազմվում են զեկույցներ ու հաղորդագրություններ, դրանք ուղարկվում են միջազգային միջկառավարական ու ոչ կառավարական կազմակերպություններին, այդ թվում միջազգային դատական ատյաններ, ՄԱԿ-ի ու Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատարներին, Եվրոպայի խորհրդի, ԵԱԿ-ի, ԵՄ-ի խորհրդարանների բոլոր պատգամավորներին, միջազգային լրատվամիջոցներին նաև եւ այլն։ Շատ ակտիվ համագործակցություն ունենք Կարմիր խաչի միջազգային կոմիտեի հետ, Հայաստանյան պատվիրակության հետ, ինֆորմացիայով բարբերաբար փոխանակվում ենք նաև պետական իրավասու մարմինների հետ։ Շնորհակալություն, եւ եթե